Հայաստան Եվրամիություն բանակցությունները որևէ կապ չունեն անդամության թեկնածության հնարավորությունների հետ, Պետր Ստանոյի հայտարարությունը։ Իրանի նախագահ առաջարկել է հարվածներ հասցնել Ադրբեջանում տեղակայված իսրայելական բազաներին։ Ռուսական Su-34-ն Ուկրաինայում 3 տոննա քաշով ՖԱՊ 3000 հզոր ֆուգասային ավիառումբ է կիրառել։ Քաղաքացիները գիշերում են անձնագրային բաժինների դիմաց ու հերթ պահում անձնագիր ստանալու համար։ Բարի երեկո, դուք դիտում եք ժամի գլխավոր թողարկումը։ Նախ այս օրերի գլխավոր թեման խաղաղության չարչեկված փաստաթղթի ոդիսականի մասին։ Հայ վերուսաբանները խիստ են կասկածում, որ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հարցը այդպես հեշտ դուրս է բերվել փաստաթղթից։ Ընդհանրապես միջև այս պահ հայտնի չէ եւ հաստատված չէ, թե ինչ դրույթներ ունի այդ պայմանագիրը։ Ալիևի ռեժիմը օրական մի անակնկալ է դնում սեղանին, հետո չեղարկում։ Հայ մասնագետները համադրում են, որ այս միջանցքին վերաբերող կետը դուրս են բերել փաստաթղթի պայմանով, որ կիրականացնեն հայ ռևորթի Ալիևների բաղձալի երազանքը ադրբեջանցիներին բերել բնակեցնել Հայաստանում։ Անհավանական է պնդել, թե Ադրբեջանը հրաժարվեց այսպես կոչված Զանգեզուրի միջանցքից։ Վերլուծաբանները կարծում են, որ այս փուլում Բաքուն տակտիկական հնարքը գործի դրեց հետոյի համար, առավել հարմար ու շահեկան պահի դրան վերադառնալու նպատակով։ Խաղաղության շուրջ բանակցությունների ողջ ընթացքում կարմիր թելիպես անցնում է ադրբեջանական ամենամեծ կեղծիքներից մեկի՝ հայ ռուվորթի Ալիևների հնարած արևմտյան Ադրբեջանի հարցը։ Եվ հիմա, երբ բովանդակային լուրջ խմբագրումների է ենթարկվում խաղաղության տեքստը, ապա ինչ կարելի է ենթադրել Բաքվի պլաններից մեկի՝ Հայաստանը ադրբեջանցիներով բնակեցնելու հարցի շուրջ։ Այդ մասին որևէ տող կա պայմանագրում թե չէ, հայտնի չէ, բայց քաղաքագետ Գոր Պետրոսյանն ասում է, ակներև է, որ ցանկացած առիթի դեպքում Բաքվից փորձում են, այսպես ասած, համահարթեցնել ադրբեջանցիների կեղծ վերադարձի ու արցախահայերի Արցախ իրենց տուն վերադառնալու հարցերը։ Սրանք իրար հավասարիչակներում ներկայացնելու փաստը չեն, որովհետև Լեռնային Ղարաբաղում հայերը ապրել են իրենց մշակույթի, իրենց ազգարամյա պատմությանը կարծած եւ ունեցել են ինքնավարության եւ նաեւ ողջի ճանաչված պետականության մակարդակ, այնինչ Բաքվում ապրող հայերը կամ Երևանում ապրող ադրբեջանցիները նման ինքնավարություն չեն ունեցել։ Պետրոսյանն ասում է, այս իրար հետ կապ չունեցող երկու հարցերը Ալիևի ռեժիմը փորձում է հայելային մոտեցմամբ ներկայացնել, որպեսզի վերջնական փակի արցախահայերի վերադարձին առնչվող որևէ խոսակցություն։ Բայց հետաքրքրական է, որ միևնույն ժամանակ քաղաքագետները նկատում են, Ադրբեջանը չի հրաժարվելու մեր երկրում ադրբեջանցիներ բնակեցնելու արեստածին թեզից։ Օգտագործում են որպես ճնշման գործիք հայկական կողմի նկատմամբ առաջին հերթին թույլ չտալու համար, որպեսզի հայկական կողմը արտարձի Լեռնային Ղարաբաղից արտաքսման հարցը, այսինքն էթնիկ զտման հարցը փակել, եւ դրանով առաջին հերթին ադրբեջանցիները փորձում են առհասարակ փակել արցախյան էջը։ Կան վերլուծություններ նաեւ, որ Ադրբեջանը միջանցքից այս փուլում հրաժարվել է որպես նախապայման ունենալով արցախահայերի վերադարձի պահանջի բացառումը։ Սա Ալիևի ցավոտ կետն է, քաղաքագետ Արթուր Խաչիկյանի պնդմամբ հայկական կողմը պետք է բացառի կարմիր գիծ համարի ցանկացած բանակցություն, ըստ որի Միսուայրյուն կստանա արևմտյան Ադրբեջան կեղծ թեզը։ Դա Ադրբեջանին հնարավորություն կտա Սյունիքում վաղեմի երազանքներ իրագործել։ Եթե 100 հազարավոր ադրբեջանցիներ գան Զանգեզուր կամ Սյունիք ապրելու, իմ կարծիքով վերջապես այդ մարդիկ հասկանան, ինչի հանգեցրեց այս քաղաքականությունը։ Իմ կարծիքով դա ինքնասպանություն կլինի եւ իհարկե դա Հայաստանի վերջը։ Չնայած ադրբեջանական կողմի այն պնդմանը, թե մեկ տարաձայնություն է մնացել հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագիրը կնքելու շուրջ, այն է Հայաստանի սահմանադրության փոփոխությունը, բայց եւ այնպես վերլուծաբաններն ասում են, իրավիճակը ավելի է խճճվել, հարցերը շատ են, պատասխաններ չկան։ Տիգրանույ Գուրգինյան, ժամը լրատվական։ Իրանի իշխանությունները հուսով են, որ Թեհրանում Պաղեստինյան համաշարժման քաղբյուրոյի ղեկավար Իսմայել Հանեի սպանության պատասխանը ժամանակին կլինի եւ չի ազդի Գազայի հատվածում հրադադարի շուրջ բանակցությունների վրա, ասված է Մակում Իրանի մշտական ներկայացուցչության տարածած հաղորդագրության մեջ։ Հայտարարության մեջ ընդգծվում է նաեւ, որ Իրանի առաջնահերթությունը Գազայում տևական զինադադարի հաստատումն է եւ Թեհրանը կճանաչի ցանկացած համաձայնագիր, որը կընդունի Համասը։
Իսկ մինչև այդ կհարվածի արդյոք Թերանը Բաքվին, Իրան-Իսրայել հակամարտությունը նոր փուլ է մտնում։ Բրիտանական մամուլին բացառիկ տեղեկություններ են հասել հենց Իրանի նախագահի օգնականներից։ Իրանցի գեներալները պնդում են ուղիղ հարված հասցնել Թել Ավիվին, սակայն Իրանի նոր նախագահ Մասուդ Պեզեշկյանը առաջարկում է հարվածել Իրանի հարևան երկրներում տեղակայված իսրայելական գաղտնի բազաներին։ Հայ-իրանագետները չեն բացառում, որ Իրանը կհարվածի Բաքվի իսրայելական բազաներին, բայց նկատում են Բաքուն էլ է խույս տալիս Իրանի հետ բախումից։ Կհարվածի Իրանը Ադրբեջանում տեղակայված իսրայելական բազաներին։ Արևմտյան մամուլը գրում է, թե իրանցի գեներալները պնդում են ուղիղ հարվածել Թել Ավիվին։ Նախագահ Փեզեշկյանն է նրանց զսպում, առաջարկում է հարվածել Իրանի հարևան երկրներում տեղակայված իսրայելական գաղտնի բազաներին։ Բրիտանական Թելեգրաֆի այս տեղեկությունը պաշտոնական Թեհրանը դեռ չի հաստատել։ Իրանի նոր նախագահը պայքարում է իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի կոշտ գծի դեմ, փորձելով կանխել Իսրայելի հետ լայնածավալ պատերազմը։ Իրանի իշխանությունները տարաձայնություններ ունեն Թեհրանում Համասի առաջնորդ Իսմայիլ Հանիեի իսպանությանը արձագանքելու հարցում։ Գրում է Թելեգրաֆը, պարզաբանելով Իրանի արձագանքի որոշման վերջնական պատասխանատվությունը, գրում է երկրի Այաթոլա Գերագույն առաջնորդ Ալի Խամենեին։ Բաքվից արձագանքը ճուշացավ, թեև ելի ոչ պաշտոնապես, բայց ապա գործակալությանը պաշտոնական աղբյուրներն են շտապել, ասել թե Թելեգրաֆի տեղեկությունը ֆեյք է, բայց մեկ է, անհանգիստ են։ Այս հավաստիացումները, որոնք հնչել են Իրանի նոր նախագահ Փեզեշկյանի անունից, իհարկե որոշ անհանգստությամբ են ընդունվել Ադրբեջանում։ Սակայն, ինչպես տեղեկացրել են ԱՊԱ-ին պաշտոնական աղբյուրներն Ադրբեջանում, երկրի կառավարման շրջանակներում կարծում են, որ այդ հայտարարությունը, որը տարածվել է Իրանի նախագահի անունից, ֆեյք է։ Բարեկամության ռևերանսներ են արել Իրանին, իբր Բաքու-Թեհրան հարաբերությունների կարգավորումով անհանգիստ շրջանակներ կան, որոնք ցանկանում են խափանել այդ կարգավորումը։ Ավելին, էլի պնդում են, թե Իրանի նախագահ Փեզեշկյանն իբր ադրբեջանցի է ու իբր ջերմորեն է վերաբերվում իրենց, և մինչև հույս ունեն Իրանից արձագանք լսել։ Բրիտանական Թելեգրաֆը շարունակում է գրել, որ նախագահ Փեզեշկյանին մոտ կանգնած աղբյուրը պարբերականին ասել է, թե նախագահը հետևանքներից է խուսափում։ Փեզեշկյանն առաջարկել է նաև Հզբոլլահին ավելի ժամանակակից զենքերով զինել և ակերպել է թույլ տալ նրանց պատերազմել Իրանի մեծ աջակցությամբ։ Փեզեշկյանը մտավախություն ունի, որ Իսրայելի վրա ցանկացած ուղղակի հարձակում լուրջ հետևանքներ կունենա։ Նա առաջարկել է Ադրբեջանում կամ Քրդստանում թիրախավորել Իսրայելին առնչվող ինչ-որ բան, այնուհետև այդ երկրներին հայտնել դրա մասին և վերջ տալ այս ամբողջ դրամային։ Դրաման, սակայն, չի ավարտվում։ Թեհրան, հետո էլ Բաքուն ամեն նորեր առաջ էր գնացել Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը։ Իրանցի վերլուծաբանները չերկեցին, որ Շոյգուն փորձել է համոզել, հորդորել Փեզեշկյանին, որ ձեռնպահ մնա Իսրայելին հարվածներ հասցնելու մտքից։ Նախագահը չի համոզվել։ Այժմ արդեն տեղեկությունները Գազայից են։ Իսրայելն է գրոհել, Կատարի լրատամիջոցների փոխանցմամբ 100-ից ավելի մարդ է զոհվել Գազայի կենտրոնում դպրոցը գրոհելու ընթացքում։ Ռումբը դպրոցի վրա ընկել լուսաբացին, հրդեհ է բռնկվել։ Ցախալը, իսրայելական բանակը պնդում է, թե հարվածել է Համասի հրամանատարական կետին, որը խմբավորումը կազմակերպել է Գազա քաղաքի դպրոցում, որտեղ ապաստան էին գտել պաղեստինցի խաղաղ բնակիչներ։ Հենց դպրոցից են ցախալի ձևակերպմամբ ահաբեկչական գործողություններ իրականացվում ցախալի ուժերի և իսրայելի քաղաքացիների դեմ։ Զարգացումների այս ընթացքը հայ-իրանագետներին չի զարմացնում, բայց կանխատեսում են, թե մեծ պատերազմ չի լինի։ Այս ժամանակահատվածը, որը անցնում է Համասի ղեկավարի իսպանությունից հետո, ցույց է տալիս, որ իրանցիները այդքան էլ մեծ ցանկություն չունեն Իսրայելի հետ այս փուլում գնալ լուրջ սրացումների։ Սա Իրան-Իսրայել շփման սրացումներից հերթականն է, ասում է իրանագետ Միսկարյանը։ Ռադիկալ Նեթանյահուի հիմնական նկարտումներից է ընդդեմ Համասի պատերազմելը, իսկ Իրանը, ըստ իրանագետի, մինչև այս պահը խուսափում է լայնածավալ գործողություններից։ Ընդհանուր Իրան-Ադրբեջան հարաբերությունների բնույթը, եթե հաշվի առնենք, Իսրայելին պատասխանելու համար լավագույն նաև հատվածներից մեկը ադրբեջանական հարաբերություն, որովհետև քաղաքաշրջանում միակ պետությունն է, կարծես թե Իրաքի Քրդստան երկրամասից հետո, որտեղ կա իսրայելական հստակ ներկայություն, և Իրանի կողմից դա դիտարկվում է որպես վտանգ, իր նաև ազգային անվտանգության համար։ Իրականում Իրանի նախագահին գրեթե բոլոր պատասխանների հնարավորությունը բավականին ռեալ է։ Հրթիռային կամ այլ հարվածներ կհասցնի Իրանը Բաքվի իսրայելական բազաներին, իրանագետները չեն բացառում, բայց չեն էլ հաստատում։ Պնդում են ընդամենը, որ Իրանի պարագայում ցանկացած պատասխան հնարավոր է։ Ժամանակ նկատում են նաև Իրանի հետ Բախումից Բաքուն էլ խուսափում է։ Սիրանուշ Մուրադյան, ժամը լրատվական։ Ռուսաստանը Իսրայելին կոչի անում զերծ մնալ քաղաքացիական օբյեկտների վրա հարձակումներից, հայտարարել է Մարիա Զախարովան Գազայում դպրոցի վրա հարձակման առնչությամբ։ Նման ողբերգությունները խաթարում են հրադադարի վաղաժամկետ դադարեցման և կալանավորների փոխանակման ջանքերը, ասել են նա։
Միացյալ Նահանգները մտադիրը 3.5 միլիարդ դոլար հատկացնել Իսրայելի զենք ու ռազմական տեխնիկա գնելու համար, այդ գումարը հատկացվում է Իսրայելին 14.1 միլիարդ դոլարի լրացուցիչ ֆինանսավորում հատկացնելու մասին օրինագծի շրջանակում, որը կոնգրեսն ընդունել է ապրիլին։ Ֆինանսավորումը ըստ CNN-ի կտրամադրվի այս շաբաթ պայմանավորված Թեհրանում Համասի քաղբյուրոյի ղեկավարի, ինչպես նաև Լիբանանում Հեզբոլահի հրամանատարների սպանություններից հետո Իրանի կողմից սպասվող պատասխան հարվածով։ Հայոց ցեղասպանությունը համառորեն չճանաչող Թուրքիան Իսրայելին դատապարտել է մարդկության դեմ նոր շանցագործության համար, մեկնաբանելով Գազայում դպրոցին հասցված իսրայելական հարվածը, որի հետևանքով զոհվել ավելի քան 100 մարդ։ Իսրայելը նոր շանցագործություն է կատարել մարդկության դեմ, սպանելով ավելի քան 100 խաղաղ բնակիչների, որոնք ապաստան էին գտել դպրոցում, նշվել է նախարարության հայտարարությունում։ Անկարան մեղադրել է նաև Իսրայելի վարչապետին հրադադարի բանակցությունները բոյկոտելու ցանկության մեջ։ Հայաստան Եվրամիություն բանակցությունները որևէ կապ չունեն անդամության թեկնածության հնարավորությունների հետ, այս մասին ասել է Եվրամիության արտաքին հարաբերությունների խոսնակ Պետեր Ստանոն։ Նա նշել է, որ Եվրամիություն Հայաստան գործընկերության օրակարգ իրականում թարմացում է, որը համաձայնեցվել է Հայաստանի հետ փետրվարին։ Բանակցությունները Եվրամիություն Հայաստան գործընկերության օրակարգի շուրջ արտացոլում են երկու կողմի փոխադարձ ցանկությունը ու կամքը ավելին անելու մասին, սակայն հիմնված ներկայիս հարաբերությունների վրա։ Իսկ ներկայիս հարաբերությունները սահմանված են համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրով, հավելել է Եվրամիության խոսնակը։ Արմենիայում լրատվական երեկոն շարունակվում է և կհանդիպենք քիչ անց։ Կուրսկի, Բրյանսկի և Բելգորոդի շրջաններում սահմանվել է հակահաբեկչական գործողության ռեժիմ։ Ռուսական Սու-34-ն Ուկրաինայում 3 տոննա քաշով ՖԱԲ 3000 ֆուգասային ավիառումբ է կիրառել։ Բրազիլիայում ավիավթարից ոչ ոք ողջ չի մնացել։ Քաղաքացիները գիշերում են անձնագրային բաժինների դիմաց ու հերթ պահում անձնագիր ստանալու համար։ Շարունակում ենք թողարկումը։ Ռուսաստանի Կուրսկի, Բրյանսկի և Բելգորոդի շրջաններում սահմանվել է հակահաբեկչական գործողության ռեժիմ, դրա նպատակն է ապահովել քաղաքացիների անվտանգությունը և կանխել ահաբեկչությունները Ուկրաինայի կողմից, որը փորձել է ապակայունացնել իրավիճակը Ռուսաստանի շրջաններում։ Առավոտյան Կուրսկի և Յարոսլավլի մարզերում խփվել է ուկրաինական 32 ինքնաթիռատիպ անոթաչու։ Կուրսկում ուժեղացվել է նաև ճառագայթային և քիմիական ռիսկերի վերահսկումը։ Իդեպ Կուրսկի ուղղությամբ հարձակման ամբողջ ընթացքում Ուկրաինայի զինված ուժերի մարդկային կորուստները 1120-ից ավելի են, այս մասին հայտնում է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Ռուսական Սու-34 կործանիչը Ուկրաինայի Սումի շրջանում ՖԱԲ 3000 ֆուգասային ավիառումբ է կիրառել։ Ռուսական կողմը 3 տոննա քաշ ունեցող ռումբով գրոհել է Ուկրաինայի զինված ուժերի կենդանի ուժի և զին տեխնիկայի կուտակումը, թիրախները ոչնչացվել են։ Այն բանից հետո, երբ հետախուզությունը հաստատել է թիրախների ոչնչացումը, անձնակազմը վերադարձել է մեկման օդանավակայան։ Վաշինգտոնի վարչակազմը 125 միլիոն դոլար աժողությամբ ռազմական օգնության նոր փաթեթ է հատկացրել Ուկրաինային, որը ներառում էր զինամթերք։ Այս մասին չեպազրույցում հայտարարել է Սպիտակ տան ազգային անվտանգության խորհրդի ռազմավարական հաղորդակցությունների համակարգող Ջոն Կիրբին։ Փաթեթը կներառի հրթիռներ և հրետանու զինամթերք։ Մոտ ապագայում Ռուսաստանը իրանական արտադրության բալիստիկ հրթիռներ կստանա, խոսքը ՖԱՏ 360 տեսակի հրթիռների մասին է։ Ռոյթերսի հաղորդմամբ Իրանը մտադիր է հարյուրավոր նման հրթիռներ մատակարարել Մոսկվային։ Մի քանի տասնյակ ռուսնիվորականներ էլ այս պահին Իրանում են հրթիռային համակարգերի շահագործման վարժանքների մասնակցելու համար։ Բրազիլիայում ավիավթարից ոչ ոք ողջ չի մնացել, ինքնաթիռը ընկել է բնակելի թաղամասերից մեկի վրա, գետնին ոչ ոք չի տուժել։ Օդանավը Կասկավելից մեկնում էր Գուարուլուս հոս 58 ուղևորով և անձնակազմի 4 անդամով, բոլորը մահացել են։ Ավիավթարի պատճառները հայտնի չեն, Բրազիլիան սուք է հայտարարել, Հայաստանը ցավակցություն է հայտնել Բրազիլիայի Սան Պաուլո նահանգում ավիավթարի կապակցությամբ։ Հազարավոր եզդիներ հապշտապ հեռանում են Իրաքի Քուրդիստանի փախստականների ճամբարներից, քանի որ Քուրդիստանի հոգևորականները հեռուստատեսությամբ և սոցիալական ցանցերով կոչ են անում սպանել եզդիներին։
Անձնագիր ստանալու ոդիսականը գիշերը հերթը պահելու, ամրագրելու եւ այն չխախտելու համար բազմաթիվ մեր հայրենակիցներ քնում են անձնագրային բաժիների դիմաց տեղադրված նստարանների վրա։ Միգրացիայի ու քաղաքացիության ծառայությունը հայտնում է, որ խորքային համակարգային բարեփոխումներ են տեղի ունենում, ինչի արդյունքը քաղաքացիները կզգան ավելի ուշ։ Անձնագրային բաժիններում հերթեր են։ Քաղաքացիները շատեր առավոտյան ժամը 6-ից 7-ը գալիս հերթ են կանգնում, որ անձնագիր փոխելու, նոր անձնագիր ստանալու համար օր ամրագրեն։ Արաբկիր վարչական շրջանի անձնագրային բաժնում ոչ աշխատանքային շաբաթ օրերին են սկսել քաղաքացիներին սպասարկել։ Հավաքվածներից շատերին կարելի ասել չի հաջողվել երկու շաբաթ անընդհատ օր ամրագրել։ Ստիպված նորից են եկել հերթ պահել, հույս ունենալով, որ այս անգամ գոնե իրենց կհաջողվի անձնագիր ստանալու համար օր ամրագրել։ Անձնագրային բաժին առաջիններից այցելողը վերցնում է թղթի արկղի կտորից մի հատված ու հերթով գրառում անունները, թե որ քաղաքացին երբ կարող է անձնագրային բաժին մտնել։ Չէ, պետք է սպասեք, որ ձեր անունով մտնի։ Առավոտյան ժամը 9-ը բացվեց Արաբկիրի անձնագրային բաժնի դռներն ու քաղաքացիներին սկսեցին հերթով կանչել։ Անձնագրայինից հայտնեցին, որ շաբաթօրն իրենք հնարավորություն կունենան 100-ից 120 հոգու սպասարկել։ Որ քաղաքացուն չհաջողվեց օր ամրագրել, անձնագրային կգա հաջորդ շաբաթվա մեջ։ Ամռան ամիսներին հերթերը շատ են եղել։ Երբևէ միակ տարին, որ հերթ չի գոյացել, դա COVID-ն է եղել։ Մշտապես ոստիկանապետի հրամանով հունիս-հուլիս ամիսները անձնագրային ծառայությունները աշխատել են նաև շաբաթ օրերին, որպեսզի հերթերը կարողանան պահանջարկը սպասարկել քաղաքացիների։ Միգրացիայի ու քաղաքացիության ծառայությունը հայտնում է, որ խորքային համակարգային բարեփոխումներ են տեղի ունենում, ինչի արդյունքը քաղաքացիները կզգան ավելի ուշ։ Անձնագրային բաժանմունքներից հայտնում են, որ սեզոնայինությամբ նաև պայմանավորված անձնագիր ստանալու պահանջարկը անգամներով գերազանցում է անձնագրային բաժինների թողունակությունն ու հնարավորությունը։ Նույն մարդկային ռեսուրսով, տեխնիկական մաշվածությամբ, ենթակառուցվածքով միգրացիայի եւ քաղաքացիության ծառայությունը սպասարկում է մի քանի անգամներով ավելի շատ քաղաքացիների։ Տեղահանված 100 000 արցախցիները գոնե 5 անգամ անձնագրային մտնելու կարիք են ունենում։ Առաջիկայում հերթերի կառավարման նոր մոդել կգործարկվի։ Այն ենթադրում է երկու հնարավորություն՝ յուրաքանչյուր քաղաքացի հնարավորություն կունենա կամ օնլայն հերթագրվել եւ մոտենալ նախընտրած օրը նախընտրած ժամին արագ սպասարկվելու երկու շաբաթվա ինտերվալով կամ մոտենալ տեղում կտրվել վերցնել, գնահատել ծանրաբեռնվածությունը եւ որոշում կայացնել։ Մեր համակարգում առաջացել է, այսինքն հավելյալ 150,000 շուրջ 150,000 մարդու սպասարկելու խնդիր, 150,000 ասում եմ հաշվի առնելով, որ մենք նաեւ սպասարկում ենք դիվանագիտական ծառայությունների եւ հպատոսական հիմնարկների միջոցով ստացված դիմումները։ Ամռան այս օրերին, եթե քաղաքացին ցանկանա օնլայն հերթագրվել, անձնագիր փոխելու կամ նորը ստանալու համար, պետք է առնվազն 2 ամիս սպասի։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։ Եվ այս օրվան վերջին լուրը ավելի քան 1729 հայկական բեռնատարներ գտնվում են ռուս-վրացական սահմանում հյուսիսային Օսեթիայի վերին Լարս անցակետով անցնելու էլեկտրոնային հերթի մեջ։ Վերջին տվյալներով հերթում գրանցված է տարբեր երկրներից ավելի քան 5200 մեքենա։ Այսքանը լրահոս Արմենիայի ուղիղ եթերում սպառված է, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։